Horizon-ը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Պաշտոնական այցով Կատարում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Կատարի Էմիր Շեյխ Թամիմ բին Համադ Ալթանիի հետ։ Հայաստանի վարչապետը եւ Կատարի Էմիրը ընդգծել են երկու բարեկամ երկրների միջև փողորցակցության մեծ ներուժը, հարաբերությունների ընդլայնման եւ ամրապնդման պատրաստակամությունը։ Կողմերը կարեւորել են հարաբերությունների զարգացումը հատկապես տնտեսության, տեղեկատվական տեխնոլոգիաների, գիտության, ավիահաղորդակցության, զբոսաշրջության մշակույթի ոլորտներում։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է մեր երկրում ձևավորված գործարար միջավայրին եւ նշել, որ Հայաստանի կառավարությունը պատրաստ է իր գործիքակազմերի շրջանակում նպաստել Կատարի ընկերությունների կողմից հնարավոր ներդրումային ծրագրերի իրականացմանը։ Զրուցակիցները վստահություն են հայտնել, որ Հայաստանի վարչապետի պաշտոնական այցը եւ օրակարգով նախատեսված հանդիպումները կնպաստեն ներդրումների եւ առևտրաշրջանառության ոլորտներում կապերի ընդլայնմանը եւ խորացմանը։ Վարչապետը Կատարի Էմիրին հրավիրել է Հայաստան, ինչը սիրով ընդունվել է։ Վարչապետը հանդիպել է նաև Կատարի վարչապետ ներքին գործերի նախարար Շեյխ Խալիդ բին Խալիֆա բին Աբդուլազիզ Թանիի հետ։ Դիմավորման պաշտոնական արարողությանը հնչել են Հայաստանի եւ Կատարի պետականոր ներքերը։ Այնուհետև երկու երկրների կառավարությունների ղեկավարները ողջունել են պատվիրակությունների անդամներին։ Վարչապետները քննարկել են տնտեսության, մասնավորապես տեղեկատվական տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, տրանսպորտային ենթակառուցվածքների, առևտրաշրջանառության, ավիահաղորդակցության, զբոսաշրջության ոլորտներում համագործակցության զարգացմանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Անդրադարձ է կատարվել նաև կրթության, այդ թվում ուսանողների փոխանակման, գիտության, առողջապահության եւ մշակույթի բնագավառներում գործակցության հնարավորություններին։ Ընդգծվել է վերնշված բոլոր ուղությունների կապերը զարգացնելու լայն ներուժը, որի իրացման նպատակով երկու երկրների վարչապետները կոնկրետ հանձնարարականներ են տվել։ Երկու երկրների միջև ստորագրվել են մի շարք փաստաթղթեր։ Վարչապետ Փաշինյանը այսօր հանդիպում կունենա նաև Կատարի ներդրումային գործակալության տնօրեն Մասուր Ալ-Մահմուդի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դոհայում այցելել է նաև Qatar Foundation հիմնադրամ։ Կառավարության ղեկավարին է ներկայացվել հիմնադրամի գործունեությունը, մասնավորապես կրթության ոլորտում իրականացվող ծրագրերը։ Հիմնադրամի ղեկավարները պատասխանել են նաև Հայաստանի կառավարական պատվիրակության անդամների հարցերին։ Անդրադարձ է կատարվել կրթության ոլորտում Հայաստանի հետ համագործակցության հնարավորություններին։ Վարչապետ Փաշինյանը այցելել է նաև Կատարի գիտության և տեխնոլոգիաների կենտրոն։ Շրջայցի ընթացքում կառավարության ղեկավարը ծանոթացել է բարձր տեխնոլոգիաների ոլորտում վերջինիս գործունեությանը։ Վարչապետը գրառում է կատարել պատվավոր հյուրերի մատյանում։ Ռուսաստանի օրվա կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Ռուսաստանի նախագահին եւ կառավարության ղեկավարին։ Վստահ են, որ համատեղ ջանքերով կապահովենք Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ռազմավարական համագործակցության ողջ համալիրի հետագա զարգացումը, իշահ մեր ժողովուրդների եւ պետությունների հոգուտ տարածաշրջանային անվտանգության եւ կայունության ամրապնդման, ասվում է Ռուսաստանի նախագահին ուղված ուղերձում։ Ռուսաստանի օրվա արդիվ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին շնորհավորել են նաև նախագահ Վահագն Խաչատուրյանը եւ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նախագահը նաև այցելել է Հայաստանում Ռուսաստանի դեսպանատուն։ Վահագն Խաչատուրյանը շնորհավորել է դեսպան Սերգեյ Կոպիրկինին, դեսպանատան աշխատակիցներին եւ մաղթել հաջողություններ ու արդյունավետ աշխատանք։ Վերջին օրերին տարադրամը ավելի է արժե զրկվել, ինչը խուճապ է առաջացրել տնտեսությունում։ Այս մասին ազգային ժողովում հայտարել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Արուսյակ Մանավազյանը։ Պատգամավորը կենտրոնական բանկի նախագահից հետաքրքրվել է, թե ինչու գնաճը չի մեղմվում, եթե դրամը արժևորվել է։ Մարտին Գալստյանը նախ հայտնել է, որ Հայաստանում մայիսի դրությամբ ունեցել են 9% գնաճ, որը չափազանց բարձր ցուցանիշ է երկրի տնտեսության և պատմական զարգացումները դիտարկելու առումով։ Կենտրոնական բանկի նախագահի խոսքով գնաճը, սակայն, Հայաստանի գործընկեր երկրներում ավելի բարձր է։ Նա պարզաբանել է, որ եթե կենտրոնական բանկը արհեստականորեն մտնի շուկա, միջամտի և արժե զրկի ազգային արժույթը, դա միգուցե կօգնի տնտեսվարողների որոշակի խմբի, բայց դրա համար թանկ է վճարելու լայն հասարակություն, որովհետև եթե փոխարժեքը այսօր ավելի բարձր լինի, կունենանք գնաճի ավելի բարձր մակարդակ։ Եթե մենք արժեզրկենք, արհեստականորեն արժեզրկենք դրամը ու գնանք մեր մանդատին դեմ, մտնենք շուկա, ձեռբերենք արտաշրջույթ, արհեստականորեն արժեզրկենք Հայաստանի ազգային արժույթը, մենք կբախվենք գնաճի եւս մեկ ալիքի հետ, որը կհարվածի բոլորին։ Լուծման տեսանկյունից ինչ կարող է տեղի ունենալ։ Լուծման տեսանկյունից ըստ էության մեզ տեսությունը, տնտեսագիտության ու միջազգային լավագույն փորձը հուշում են, որ նման իրավիճակներում շատ կարևոր է
sectorային քաղաքականությունների իրականացումը։ Այսինքն կան սեկտորներ, որոնք ստեղծված իրավիճակում տուժում են կամ որոշակիորեն ունեն մրցունակության անկում, այդ սեկտորներին պետք է տրվի օժանդակություն։ Օժանդակությունը կարող է լինի կառավարության կողմից որոշակի քաղաքականության ներքո, որը քաղաքականություններից մեկը, օրինակ պահպանը կհիշեմ, մենք քննարկում ենք ինդուստրիալ քաղաքականությունը կառավարության, ու այդ օժանդակություններից մեկը կարող է լինի այդ ինդուստրիալ քաղաքականությունը հավելար սուբսիդիաների կամ որոշակի հարկերի նվազման կամ ինչ-որ պահային օժանդակության տրամադրման միջոցով, որովհետև մենք մյուս կողմից պիտի հասկանանք, որ գնաճը իր հետ բերում է հավելյալ հարկային եկամուտներ։ Հավելյալ հարկային եկամուտների վերաբաշխման միջոցով միգուցե պետք է նաև արձագանքենք այս ստեղծված խնդիրները։ Հիմա հարցի երկրորդ մասը, որը վերաբերվում էր գներին, ինչու ստեղծված փոխարժեքի պարագայում գները չեն ճշգրտվում այն չափով, ինչքան որ ենթադրենք փոխարժեքը արժևորվելը, այստեղ երկու գործոն կա, ու չնայած խնդիրը մեր դաշտում չի, բայց ես փորձեմ որոշակիորեն դրան ևս անդրադառնալ։ Խնդիրներից մեկը այն է, որ այս փուլում, երբ որ փոխարժեքը արժևորվելա, նույն ընթացքում ապրանքների միջազգային գները կտրուկ բարձացել են, պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով, օրինակ ցորենը գտնվում է պատմական մաքսիմումի վրա, արևածաղկի ձեթը, եւ այդ առաջին անհրաժեշտության ապրանքների համար մենք ունենք միջազգային գների շատ մեծ գնաճ։ Երկրորդը, դա մեր արտահանողների հետ մեր շփումների մեջ մենք շատ հաճախ լսում ենք տրանսպորտային խնդիրների մասին, այսինքն իրանց համար, օրինակ հաճախ որ խոսում ենք, փոխարժեքը չի առաջնային խնդիրը, այլ առաջնային խնդիրը լարսի տարողունակության կամ տրանսպորտային ծախսերի ընդհանուր ավելացման խնդիրն է։ Ունենք արտահանողներ, որ ժամանակին արտահանում էին Ռուսաստան լարսով, ու արտահանված ապրանքի փոխարեն նույն բեռնափոխադրող մեքենայով ներմուծում էին իրականացնում։ Հիմա այդ նույն արտահանողը արտահանելով լարսով կորցնում է ապրանքի մի մասը, որովհետև ապրանքը փչանում է ճանապարհին, վերադարձի ժամանակ ներմուծվող ապրանք իր հետ չի բերում, որովհետև եթե ներմուծվող ապրանք բերում է դատեւմը 15 օր, եթե ներմուծվող ապրանք չկա դատարկա վերադառնում, դատեւում է 3 օր, այսինքն այդ ընկերությունների ծախսային կոմպոնենտները էապես աճել են։ Այսինքն մենք կամ պատկանում արմինները պիտի համադրեն, թե ծախսերի աճը ինչքան է եղել ու փոխարժեքի ազդեցությունը ինչքան է եղել, նոր որոշակի դատողություններ անենք, գները ճշգրտվել են, թե չեն ճշգրտվել։ Սենց նոմինալ արտահայտության փոխարժեքին նայելով կարծում եմ, որ կարծիքը կարող է թյուր լինել։ Ես նոր FAO-ի ինդեքսն էի նայում, այդտեղ հուսադրող որևէ նորություն ոչ մեկիս համար չունեմ, որովհետև ցավոք հարցը ոչ այդքան է սպայդրությամբ տնտեսական, այլ ինչքան ռազմաքաղաքական, այսինքն Ռուսաստանը կթողի, որպեսզի ուկրաինական ցորենը գա մտնի միջազգային շուկա ու աշխարհի տարբեր երկրներում սով չլինի, թե չի թողի արևածաղկի խնդրի, արևածաղկի ձեթի կամ չգիտեմ կուկուրուզի ձեթի հարցը ոնց է լուծվելու, շաքարի խնդիրը ոնց է լուծվելու եւ այլն։ Այդ տիպի խնդիրները բերում են այն մտքին, որ մոտակա ամիսների ընթացքում դեռևս գնաճային միջավայր շարունակվելու է, բայց մեր կանխատեսումների համաձայն այս պահին եղած 9% գնաճը միգուցե մոտակա ամիսների մի քանի ամսվա ընթացքում կարող է ևս որոշակի բարձրացման միտումներ ցուցաբերել, բայց եթե որևէ նոր արտասովոր բան տեղի չունենա, մենք տարվա վերջին այս պահի դրությամբ ունեցած գնաճից ավելի ցածր գնաճ ունենանք։ Լուրեր Ուկրաինայից, Սևերոդոնեցկում դաժան մարտերը շարունակվում են ռուսական վերահսկողության թագանցած քաղաքներում, պայթյուններ են տեղի ունեցել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հնարավոր է համարել խաղաղության համար տարածքային զիջումները։ Ուկրաինայում ռազմական գործողությունների մեկնարկից անցել է 110 օր։ Ըստ պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի, Մոսկվան ծրագրում է շրջապատել ուկրաինական ուժերը երկրի արևելքում եւ ամբողջովին գրավել Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերը։ Սևերոդոնեցկում թեժ մարտերը շարունակվում են։ Քաղաքի գրավումը զգալի նշանակություն ունի ռուսական ուժերի համար։ Ըստ վերլուծաբանների, Սևերոդոնեցկը եւ Լիսիչանսկը գրավելու դեպքում ամբողջ Լուգանսկի մարզը կհայտնվի ռուսական վերահսկողության տակ։
Ucrainei nahaga Vladimir Zelenskin haitnele vor Ucraina ți paștpannere paicarum în Severodonețchi Iura Canciur metri hamar. Ați Zelenski, Rusaca nu jere voci în ceațele în Harevan Lisicianscta, noh ca murge dășvarați nelov hahag bnachici neritar hanumă. Irhertin Ucraina e zimbat ujerii gâlhavor ștaba haitnele vor Rusaca nu jere Severodonețchi e Lisicianski hatfațum porțum în șurgea pachel Ucraina ți zimbora canderin e varchelea pachel Bahmutiți e coh logistic uhinere. Protivnic. Severodonetski ughutyan pakarakortayar etanu miջոցով արցակողական գործողությունները իրականացրել Severodonetsk քաղաքում։ Մասնակի հաջողություն է ունեցել դուրս է մղել մեր ստորաբաժանումները քաղաքի կենտրոնից։ Մարտերը շարունակվում են։ Խարկովի ughutyan pakarakortը շարունակում է կենտրոնանալ դիրքերը պաշտպանելու վրա։ Ավդեևկայի, Նովոպավլովսկայի և Զապորոժիեի ughutyunnerum հակարակորտը գնդակոծել է շփման գիծը, որպեսզի կանխի պահեստային զորքերի տեղափոխում նայել ughutyunner։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ տեղեկություններ է հաղորդել ուկրաինական թիրախներին հասցրած հարվածների մասին։ В районе железнодорожной станции Удачная Донецкой Народной Республики Донецкий ժողովրդական հանրապետության Удачное երկաթուղային կայարանի տարածքում օթային տեղակայման բարձր ճգրտության հրթիռներով ոչնչացվել է մեծ քանակությամբ զենք եւ զինտեխնիկա, որը մատակարարվել էր ուկրաինական ազգայնականներին, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ Եվրոպական երկրներից։ Ավիացիայի հարվածների հետևանքով ոչնչացվել են ավելի քան 120 ազգայնական, 2 տանկ, դաշտային հրետանու 7 հրանոթ եւ 11 հատուկ մեքենա։ Ռուսական հակաօթային պաշտպանության միջոցները մեկ օրում խոցել են ուկրաինական 8 անօթաչու թռչող սարք։ Հրթիռային զորքերի եւ հրետանու կողմից ոչնչացվել են կենդանի ուժի եւ զինտեխնիկայի տեղակայման 247 շրջան, կառավարման 13 կետ, 63 կրակադիրք։ Ռուսական կողմից նաև հայտնել են, որ իրենց վերահսկողության տակ անցած Բերդյանսկում և Մելիտոպոլում պայթյուններ են տեղի ունեցել։ Ռուսաստանի նշանակած տեղի իշխանությունները դա անվանում են ահաբեկչություն ուղված խաղաղ բնակչության դեմ։ Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետություններից էլ հաղորդել են, որ ուկրաինական ուժերը խոշոր տրամաչափի հրետանիով և ականանետներով գնդակոծել են հանրապետությունների բնակավայրերը։ Խաղաղ բնակչության շրջանում կա զոհ 1 տասնյակից ավելի վիրավորներ, ավերվել են բազմաբնակարան շենքեր, քաղաքացիական ենթակառուցվածքի օբյեկտներ։ Այս ամենի զուգահեռ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հնարավոր է համարել, որ Կիևը ստիպված լինի տարածքային զիջումների գնալ հանուն խաղաղության հաստատման։ Ուկրաինայում խաղաղությունը հնարավոր է։ Հարցն այն է, թե ինչ են նրանք պատրաստ զիջել, ինչ գին են պատրաստ վճարել այդ խաղաղության համար։ ՆԱՏՕ-ն ռազմական օգնության միջոցով փորձում է Ուկրաինայի համար ուժեղ դիրք ապահովել Ռուսաստանի հետ բանակցությունների սեղանի շուրջ։ Իսկ խաղաղության խնդիրների ուսումնասիրման Ստոկհոլմի միջազգային ինստիտուտն անդրադարձել է Ուկրաինայում պատերազմի հետևանքներին միջուկային զինանոցի մեծացման տեսանկյունից։ Ըստ ինստիտուտի վերլուծաբանների, միջուկային զենքի կիրառման վտանգը սառը պատերազմի ժամանակներից ի վեր հասել է ամենաբարձր մակարդակին։ Միջուկային երկրները սկսել են ակտիվորեն մեծացնել իրենց զինանոցները։ Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողության մեկնարկից հետո Մոսկվայի և Վաշինգտոնի միջև ռազմավարական կայունության հարցով բանակցությունները փաստացիորեն սառեցվել են։ Հենց այս երկու երկրներին է բաժին ընկնում աշխարհում միջուկային մարտագլխիկների 90%-ից ավելին։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Անցած մեկ շաբաթում Հայաստանում իրականացվել է 10782 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսի 38 նոր դեպք, որը կազմում է թեստավորվածների 0.3%-ը։ Առողջացել է 47 քաղաքացի, մահվան դեպք չի գրանցվել։ Փաստացի բուժում է ստանում 67 մարդ։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.